Պարոն Սարուխանյան, Այո։ Գյումրիում տեղի ունեցած զարգացումներից հետո ի՞նչ է սպասվում հանրապետության երկրորդ քաղաքի կառավարմանը։ Հակակոռուպցիոն կոմիտեն քիչ առաջ տարածած հաղորդագրության մեջ նշում է, որ երեկ ձերբակալված, ապա կալանավորված որոշ պաշտոնյաների պաշտոնավարումը կասեցվել է։ Երեկ էլ Գյումրիում ի պաշտպանություն Վարդան Ղուկասյանի հավաքված աջակիցներից ոմանք, այո, տեսակետ արտահայտեցին, որ եթե իշխանությունը ուզում է հանգուցալուծում ստեղծված իրավիճակի, ապա թող ռիսկ անի եւ արտահերթ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություն անցկացնի։ Այդ դեպքում վստահաբար Վարդան Ղուկասյանը 50 պլյուս է հավաքելու։ Նախ, հարգելի գործընկերներ, տեղյակ եք երեկ ինչ կատարվեց Գյումրիում։ Փաստացի, ըստ հակակոռուպցիոն կոմիտեի մեղադրանքի, մենք 6 ամիս եւ մի քիչ ավել Գյումրու համայնքի ղեկավարը փաստացի կաշառքով է զբաղվել մեր հարազատ քաղաքում, ըստ մեղադրանքի, նորից եմ ասում, նաեւ անմեղության կախավարկածը պահելով, եւ ձայնագրություններում տեսաք, թե ինչ խոսակցություններ էին եւ այդ ձայնագրությունները ինչի մասին էր խոսում, այն մասին, որ սույն անձը, Վարդան Ղուկասյանը կամ ինչպես ինքն է սիրում իրեն անվանել Վարդանիկը, լինելով համայնքի ղեկավար եւ ժամանակին էլի որպես համայնքի ղեկավար աշխատելով, հիմա արդեն այն վարքը, բարքերը, որոնք որ քաղաքում տիրել են ժամանակին, նորից փորձ արեց վերադարձնել այն կոռուպցիոն համակարգը, այն կլանային համակարգը, որը որ տիրել է քաղաքում իր օրոք, փորձեց նորից վերակենդանացնել, ինչը բնականաբար անթույլատրելի է եւ իրավական գնահատական համենայն դեպս երեկ տրվեց եւ բոլորդ լսել եք այն ձայնագրությունները։ Քաղաքի կառավարման հետ կապված ես վստահ եմ, որ օրենքով այդ ամեն ինչը կարգավորվում է, ամենայն հավանականությամբ, չգիտեմ ոնց է լինում, բայց այնտեղ տեղակալ կա, առաջի տեղակալ կա եւ այլն։ Հա, փոխքաղաքապետը երևի կստանձնի, բայց այո, հենց դա եմ ասում, որ այդտեղ էլ մի ավելի մեծ խնդիր ունենք, որ այդ փոխքաղաքապետը երեկ գործադուլի, մանկապարտեզի աշխատակիցներին, մանկապարտեզների, տրանսպորտի քաղաքային ամբողջությամբ կատվածահար էին արել երեկ, ինչի համար, որ ըստ Վարդանիկի բնութագրման բոլորով գնան լցվեն իր կողքը, գնան լցվեն որպես այդպիսին պահելու կոռուպցիոների, ըստ մեղադրանքի, նորից եմ ասում, կոռուպցիոների շահերը։ Եվ հիմա այդ անձը, փոխքաղաքապետը, ոնց որ ինքն էլ է ազորությունները իրականացնելու, փեսան է, որքան գիտեմ, եւ տեսնենք ընթացս արդեն կերևա, օրենքը հստակ կկարգավորի ամեն բան։ Տեղյակ եք, գործադուլը շարունակվում Ինձ այն հանգամանքը, որ կոռուպցիոներները պետք է միանշանակ իրավական գնահատական արժանանան, գնահատականի արժանանան եւ 2018 թվականի հեղափոխությունից հետո մենք դրա վերջը տվել ենք եւ շարունակելու ենք տալ, դա միանշանակ է, որ ոգևորելու է, որ կոռուպցիոներները իրավաբանների կողմից գտնում են ժամանակին եւ մեր չեն թողնում, որ մեր հարազատ քաղաքը թալանեն։ Թռնեն ԿՊԱ-ականների, աշխատասենյակների, գրասենյակների ուղղությամբ, կարող է հանրությունն ավելի հետաքրքիր ձայնագրություններ լսի։ Փայլակ ջան, ես չեմ հիշում կամ չգիտեմ մի իշխանություն, որի օրոք այնքան բացահայտումներ են եղել որպես այդպիսին, մանավանդ կոռուպցիոն, հենց իշխանության թիմից ովքեր որ ինչ որ մի պահ դրա մեջ թաթախված են եղել, շատ արագ, օր առաջ բացահայտվել են եւ գիտեք, բազմաթիվ պատմություններ այդ մասով, որոնց իրավական գնահատական տրվել է եւ որևէ անգամ նրանց որևէ ձև Չի, չկա նման բան, դա ձեր գնահատականն է, ես հիմա անուններ չեմ ուզում հնչեցնել, դուք ներկայացնելով մամուլը, դուք ինձանից լավ կտիրապետեք, դուք ինձանից լավ կտիրապետեք, թե ինչ է իրականում։ Կան առողջապահության փոխնախարար, սպորտի փոխնախարար, բազմաթիվ բարձր, այն նախարար, քաղաքաշինության կոմիտե, բա տեսեք ինչ բարձրաստիճան պաշտոնյաների մասին է խոսքը։ Եվ հստակ իրավական գնահատականներ տրվել է եւ որևէ մեկը չի առանձնացրել իրենց նրանց համար, որ իրանք իշխող ուժի անդամներ են կամ, չգիտեմ, այսպես քաջալերվել է այդ ամեն։ Հստակ իրավական գնահատական է տրվել։ Եվ այո, բոլոր կոռուպցիոներների տեղը միանշանակ այն վայրում է, որտեղ որ հիմա գտնվում է Վարդանիկը։ Կատարվել է արդյոք Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովի ամբիոնից արված հայտարարությունից հետո, որովհետև եւ Վարդան Ղուկասյանի աջակիցները եւ փաստաբանը պնդում են, որ Նիկոլ Փաշինյանի քաղաքական հայտարարությունը հենց իրավական գործընթացներ սկսելու սկիզբ էր։ Գիտեք, որ ասել էր, որ ըստ էության Վարդան Ղուկասյանին պետք է հեռացնել հանրային ու քաղաքական կյանքից։ Փայլակ ջան, ես նախ չգիտեմ այդ գաղտնազերծումը երբ է կատարվել, դա ամբողջությամբ գտնվում է հակակոռուպցիոն կոմիտեի տիրույթում։ Ես ասեմ, որ ես ինքս, եթե հետևեիք, ես էլ վերջի ժամանակահատվածում ես էլ էի ասում, որ բան չմնաց, ինչու էի դա ասում, որովհետև շատ լավ գիտակցելով, իմանալով, թե ովքեր են այսօր եկել իշխանություն Գյումրիում եւ ինչ են անում, ինչ մեթոդներով են առաջնորդվելու, եւ ես էլ լինելով գյումրեցի եւ ապրելով Գյումրիում, մենք մշտապես իմանում ենք, թե որտեղ ինչ է կատարվում։ Եւ այն սխեմաները, որոնք որ իրականացվել են, ես վստահաբար կարող եմ ասել, որ դա մի դրվագ է ուղղակի։ Բազմաթիվ այլ նմանատիպ դրվագներ ըստ ինձ հասած տեղեկությունների կան։ Եւ հետեւաբար խոսակցությունների մասին է խոսքը, եւ հետեւաբար ես հիմա այն, որ Վարդան Ղուկասյանը եւ եւս 7 անձ ըստ մեղադրանքի կաշառք են վերցրել կամ կաշառակերությամբ են զբաղվել ըստ մեղադրանքի, դա իմ համար փաստ է։ Չէ, դա ապացուցված չի, դեռ նախաքննություն է։ Դե այս մեղադրանքի եմ ասում, ըստ մեղադրանքի համենայն դեպս մեղադրվում են նրանք կաշառակերության մասով։ Ինչ առումով։ Ընտրություններ կարող են լինել, դուք կրկին առաջադրվեք եւ ընտրվեք։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության մասին է խոսքը։ Ես ասեմ, որ ես այս պահին չգիտեմ, թե ինչ զարգացումներ կլինեն, դեռ որևէ բան հստակ չէ, որովհետև գիտեք, որ օր-օրի տարբեր զարգացումներ են տեղի ունենում։ Եթե հանկարծ արտահերթ ընտրություններ լինի, միանշանակ քաղաքացիական պայմանագիրը մասնակցելու է եւ հաղթելու է։ Ինչ որ զարգացումներ Հարցը պատեհաբար չտվեցի, պարոն Սարուխանյան, այնքանով որքանով տեղյակ եք այս պահի դրությամբ քաղաքի կառավարումը բնականոն հունով ընթանում է, թե գործադուլի կոչը ուժի մեջ է, Երեկ Վարդան Ղուկասյանի փեսան կամ առաջի տեղակալը այդպես ամպագոռգոռ բաներ խոսելով ասաց, որ գործադուլ ենք անելու, սա ենք անելու, նա ենք անելու, բայց երևի հասկացավ, որ գյումրեցիները այդ իրենց շահարկելը այդ ամենը քաղաքական եւ պաշտպանելը ըստ մեղադրանքի կոռուպցիոներին կարող է սխալ գնահատական, իրանց համար վատ գնահատական արժանանա, հետագայում արդեն իրենք հայտարարեցին, որ քաղաքը իր բնականոն հունով քաղաքը աշխատանքները շարունակվելու է եւ որքան տեղյակ եմ այսօր որևէ նմանատիպ իրավիճակների ականատես չենք եւ նորմալ աշխատում են համայնքապատկան կառույցները։ Այն հասցեն, որը հիշատակվում է, պարոն Սարուխանյան, գյումրեցի եք, դուք ինքներդ գնացել եք, տեսել եք, օրինակ, դեռ ինքնակամ է իսկապես կառուցված այդ շինությունը, որի շուրջ ըստ էության, ըստ հակակոռուպցիոն կոմիտեի տեղի ունեցել զրույցը, ձեռք բերվել պայմանավորվածությունը Գարեգին Նժդեի վրայ։ Տեսեք, ես նկատել եմ, որ Գարեգին Նժդեհ փողոցում նմանատիպ կառույց կա, բայց այդ կառույցի, այսպես ասած, պատմությունը, թե ինչպիսին են, ես չեմ տիրապետում, դրա, այսպես ասած, իրավասությունն էլ հիմա, մինչև հիմա չեմ ունեցել, բայց նկատել եմ, որ շատ արագ, որովհետև մի փուլում այդ կառույցը այսպես փակել էին, փակ էր, մի 2 տարի առաջ, ինչքան հիշում եմ, փակ էր, լենտաներով փակել էին և ինչ-որ շինարարություն էր տեղի ունենում, հետագայում այդ հանեցին, հետևը մենք որ տեսանք ինչ էր, այսպես բացարձակ չէր մտնում այն տրամաբանության մեջ, որ Գյումրիում նմանատիպ տեղը, դիրքը, մի խոսքով։ Եվ փաստացի մարդիկ, այս պաշտոնյաները ուզեցել են այդ կառույցը օրինականացնել։ Եվ դա ըստ մեղադրանքի նորից եմ ասում, դե բնական է, տեսել եմ, այո, և դրա պատմությունը, որ ինքնակամ է եղել, ոնց է եղել, ես չեմ իմացել։ Շնորհակալություն։ Ես էլ շնորհակալ եմ։